Շարունակենք ընտրակեղծարարության թեման, չմոռանանք Վալոդիա Գրիգորյանի սպանությունը, որովհետև դա пассив կազմակերպված սպանություն է։ Ինչ է նշանակում пассив կազմակերպված սպանություն, պետական սպանություն։ Պետական չէ, սրանք պետության հետ կապ չունեն, ահաբեկչական սպանություն։ Դա նշանակում է, որ երբ ամբողջ իրավապահ համակարգը տասնյակ քննիչներ քննում են անմեղ հոգևորականների գործեր, անմեղ քաղաքական գործիչների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների գործեր, անմեղ մարդկանց գործեր, որոնց տունը սրանք հանձնել են եւ սրանք արդարացիորեն խնձորով կամ հովանոցով պատասխան են տալիս, շպրտում են իրancs վրա։ Կամ ասենք Սամվել Վարդանյանին, որ խոշտանգել էին։ Այս ամբողջ իրավապահ համակարգը երբ զբաղված է սրանով եւ կա իրական վտանգ ընտրված համայնքապետի նկատմամբ սպանություն իրականացնելու, իրավապահ համակարգը փաստորեն այդ ռիսկը հաշվի չի առնում, քանի որ զբաղված է այլ գործունեությամբ։ Եվ այդ ռիսկը հաշվի չառնելը բերել է այդ ահաբեկչությանը եւ քաղաքացիական պայմանագիրը пассив կազմակերպել է Վալոդիա Գրիգորյանի դեմ ահաբեկչությունը, որը ազդել է նաև ընտրությունների վրա, քանի որ Փարաքար համայնքում, ինչպես տեսնում էինք, գյուղեր կային, որտեղ ԿՊ-ն փաստորեն կարողացել է այդ իր ռազմավարությամբ մարդկանց մոտենալու եւ անձնական հարաբերություններ ստեղծելու, ոմանց կաշառելով, ոմանց ահաբեկելով, ստեղծել այս իրավիճակը։ Չմոռանանք, որ հանրային գործիչ Նայիրի Հոխիկյանի վրա, որ հարձակվել էին երկու ԿՊԱ-ական վարձկաններ, հայր եւ որդի, իր տան մոտ, տան վրա հարձակում էին փորձել կատարել եւ փորձել էին Նայիրի Հոխիկյանին առևանգել, սա հենց Փարաքար համայնքի գյուղերից մեկում էր եւ Վալոդիա Գրիգորյանի ողջ լինելու պարագայում բնականաբար այսպիսի բան տեղի չէր ունենա եւ այս ահաբեկումը չէր լինի։ Չմոռանանք նաեւ, որ Նայիրի Հոխիկյանի եղբայրը Ներսես Հոխիկյանին այդ ընտրատեղամասում հարձակման էին հարձակվել էին վրան եւ մի քանի վարձկաններով ԿՊԱ-ական ու բռնության ենթարկել։ Սա եւս բնականաբար ընտրակեղծիք է ահաբեկչության միջոցով։ Շարունակենք ընտրակեղծարարությունները։ Վարդան Ղուկասյանի կալանավորումը, Դավիթ Համբարձումյանի կալանավորումը, մեկը քաղաքապետ, մեկը համայնքապետ, եւս վկայում է այն մասին, որ մենք գործ ունենք ընտրակեղծարարության հետ, քանի որ այդ կազմակերպչական ուժերին լիկվիդացնում են։ Չմոռանանք նաեւ, որ Անդրանիկ Թևանյանին, ԲՀԿ-ի երկրորդ համարին, Մայր Հայաստան կուսակցության առաջնորդին, փաստորեն երկու շաբաթ առաջ ընտրություններից կալանավորեցին շինծ ու մեղադրանքով, ինչի համար, կարևոր չի ինչի համար, կալանավորեցին, նպատակը այն էր, որպեսզի ԲՀԿ-ի հետ այս խաղը խաղան, որպեսզի ԲՀԿ-ն այս պահին Անդրանիկ Թևանյանը չլինի եւ չկարողանա տեր կանգնել իրենց ընտրողներին։ Եվ դա արել են Անդրանիկ Թևանյանի տղայի վերջին զանգի օրը։ Դուք պատկերացնում եք այս նեոբոլշևիկյան մտայնությունը, հա, այսինքն եթե այս ամբողջ այս ընթացքում, այս տարիների ընթացքում ուզենային կալանավորել, իրենք ընտրել են հենց այդ 720 օրվա մեջ, ենթադրենք, այս հենց այդ մի օրը, որ տղայի վերջի զանգն է։ Մյուսը բնականաբար Ալիկ Ալեքսանյան, հա, Ուժեղ Հայաստանից, նրա կալանավորումն է եւ ընդհանրապես Ուժեղ Հայաստանից 700-ից ավել մարդկանց կալանավորումները եւ նրանց վարկաբեկումները այդ հաղորդագրություններով քննչական կոմիտեի նախաքննական գաղտնիքը բացահայտելով, անմեղության կանխավարկածը խախտելով, սա իրավական այս շիզոֆրենիան իրականացել է ընտրակեղծարարության համար եւ քննչական կոմիտեն այսօր բնականաբար նույն բանն է, ինչ որ քաղաքացիական պայմանագիրը ցավոք, որովհետև այդ քննիչները մեր քննիչներն են, ոչ թե Հիկմետ Հաջիևի կամ Իլհամ Ալիևի կամ Նիկոլ Փաշինյանի։ Այդ ազատագրումը անպայման կլինի եւ մեր քննիչները կզբաղվեն իրենց պրոֆեսիոնալ գործունեությամբ, ոչ թե հայկական ժամանակի լրագրողներ կաշխատեն։ Չմոռանանք նաեւ, որ քննչական կոմիտեն Նարեկ Կարապետյանի Ռուսաստանի քաղաքացի լինելու մասին հայտարարություն էր արել այն տրամաբանությամբ, որ բացահայտվել է, որ նա Ռուսաստանի քաղաքացի է, մինչդեռ այդ ամենը հերքվեց։ Իսկ ով պետք է պատասխան տա։ Քննչական կոմիտե ով պետք է պատասխան տա մարդուն վարկաբեկելու եւ սուտ տեղեկություն տարածելու համար։ Լսում եմ, բան էիք ուզում ասեիք ոնց է։ Այո, Արթուր Ավանեսյանը։
Հա, Արթուր Ավանեսյանը կարծես թե ասած լրիվ մոռացվել է, ինչ որ տենց կար եւ հիմա չկա, այ մեր հերոսն է, հա, մեր հետախույզներից լավագույն ու տենց ասեն նորմալ է Հիկմետ Հաջիևը գա Դիլիջանում ֆրֆրա, բայց Արթուր Ավանեսյանը հիմա լինի կալանավորված։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներն մենք ենք դրանով զբաղվելու, ձեր անազատությունը ուժ է հաղորդում նաև այս մեր պայքարին, քանի որ ձեր փորձով մարդիկ օրինակ են ստանում, որ անազատության, ֆիզիկական անազատությունը չի կարող հոգու ազատությանը խանգարել, դա թե Բագրատ Սրբազանն է ցույց տվել, թե Միքայել Սրբազանը, թե Խաչատուրովը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Արթուր Ավանեսյանը, թե Աշոտ Մինասյանը, որին ասես, որին թողնես, թե Կարապետ Պողոսյանը, Գյումրեցի, որ հիմա էլի ընտրությունից ընդամենը մի օր առաջ տարան փակեցին, անվերջ են այս անունները եւ այս բոլոր անունները նեոօսմանական այս հակաքաղաքակրթական էության բանտարկյալներն են եւ այս բոլոր բանտարկյալները պայքարում են հանուն քաղաքակրթության եւ հանուն ազգերի միջև միմյանց հարգանքի։ Վերադառնալով ընտրակեղծիքների թեմային, չմոռանանք, որ դիտորդական առաքելությանը սրանք բան արեցին, խստացումներ մցրեցին եւ այս խստացումները կապված էր նրա հետ, որ տեղամասերում չլինեն ավելի տենց վերահսկողություն չլինի, որ իրենք ուզենան տեղամասերում ինչ ուզեն անեն, հա, թույլ լինի, կվախեցնեն մարդկանց, պետք լինի խփեն եւ այլն, եւ մենք տեսանք, որ օրինակ Սոտքի դեպքով, որ եթե այնտեղ այդ մի հոգին չլիներ, որը բան էր անում, նկարում էր այդ զինվորականներին, որ տեղամասը փակելուց հետո բերել էին քվեարկության, փաստորեն այդ մի հոգու շնորհիվ է, որ կարողացել են այդ ընտրակեղծարարությունը կանխեն, իսկ ուրիշ տեղեր բնականաբար չի ստացվել։ Եվ սա իհարկե նրանք այս օրենքները մցրել են այդ իրենց ՀԿՇՄԿ-ների միջոցով, որոնք այս տարիներին ծառայել են ԿՊԱ-ականներին ու այդ դիտորդական առաքելության սահմանափակումները եւս ընտրակեղծարարություն է։ Հիմա գալով հետընտրական process-ին, հետընտրական process-ում արդեն տեսնում ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որը գոյություն չունի, փաստորեն զբաղված է ինքը համ նկարիչ է, համ նկար ջնջող է, որովհետև մի կողմից նկարել է ԲՀԿ-ի ձայները ավելի քիչ, քան կա, մյուս կողմից նաև ջնջում է այդ ձայները, որովհետև այդ տեղամասերը չեղարկելը փաստացի ջնջելն է այդ ձայները եւ վերընտրություն, վերաքվեարկություն չկազմակերպելը, որը նրանք պարտավոր են անել օրենքով, որովհետև օրենքն ասում է, եթե ընտրությունների վրա ազդեցություն է ունենում, ապա պետք է կամ վերաքվեարկություն անեն կամ ընդհանուր ընտրությունները նորից լինեն, ինչպես նաև կա վարչական դատարանի ակտ դրա հետ կապված եւ ինչ է ստացվում, ստացվում է այն, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ թե մեկնաբանում է որպես կենտրոնական ընտրական հանձնաժողով օրենքը, որ այո ազդեցություն ունեցել է եւ այդ ազդեցությունը ունեցել է հետևանք եւ այդ հետևանքը կոչվում է 5 մանդատ 50,000 ձայն ստացած կուսակցությունից խլելը, այսինքն կա այս երկրում քաղաքացիների հսկայական մի բաժին, որը ըստ օրենքի իր ներկայացուցիչն է ուղարկել ազգային ժողով, հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը մեկնաբանում է, որ ոչ ազդեցություն չի ունեցել այդ տեղամասերի չեղարկումը։